Так, բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft։ Այսօր ես, ինչպես տեսնում եք, գտնվում եմ Minecraft-ում ու այսօր մենք գոյատևման 8-րդ մասում ենք, ժողովուրդ ջան, վերջապես մենք գոյատևման 8-րդ մասում ենք։ Մի քիչ երկար է, մի քիչ ուշ ենք սկսել այս վիդեոն անելը գոյատևման, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, անպայման լայք է դնում եք, ոչ թե գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 280 բաժան, որովհետև մեկ էլ մի բան ասեմ, մեր շատ-շատ քիչ ա մնացել, ընդամենը 25 հոգի բաժանորդագրում ա, մենք հասնում ենք 300 հետևորդի, դե ինչ, անպայման բաժանորդագրեք, լայք է դրեք, որպեսզի շուտ հասնենք 300 բաժանորդ, չեմ ասում, որ շուտ հասնենք, որովհետև էս ալիքը ձերն էլ ա, նես որ դուք կարող եք հիմա բաժանորդագրեք, որ դուք էլ հասնեք 300 բաժանորդ, նես որ սպասում եմ ձեր բաժանորդագրությանը, լայքերին և կոմենտներին, դե ինչ, եկեք դե սկսենք, չգիտեմ ճիշտ ասած, չեմ հիշում որ կողմից եմ սկսել, ասում սկսել եկել, դե բոլորս գիտեք որ այս կողմից սկսեցինք, բայց հիմա մեզ պետք է ջոկենք որ ուղղությամբ պետք է գնանք, էս, թե էս, թե էս, թե չգիտեմ ժողովուրդ, հիմա պետք է մենք իրար հետ հասկանանք, որ ճիշտ ուղղությամբ գնանք, չգիտեմ, չկորենք, ընդ էս ինչ չլինի, դդում աստեք, չգիտեմ, էս դդումը ինձ ինչ հիմարներ ստե պետք է, որ նշան, թե մենք գյուղի նշանը ցույց տալիս, բայց իրականում ոչ մի գյուղ այս Minecraft-ում չկա, այս սերվերի մեջ մի հատ գյուղ, թե լինի, ես կասկածում եմ, որ կլինի, բայց ամեն ինչ էլ հնարավոր է, նես չի անհնար, բայց ես մի քիչ անհնար է ոնց որ լինի, տես բան, բայց չեմ էլ բան անում, չեմ էլ բացառում, նես որ կարա լինի, ժողովուրդ ջան, ածուխ եմ տեսնում, ստապես մենք ածուխ ունենք մեր մոտ լիքը, այ որ առնած լիներ, մեզ էլ ողին մեր ուզած ձևով ամեն ինչ, օ, երկաթ, երկաթ արժի վերցնել, ժողովուրդ ջան, որովհետև երկաթ հիմա մեզի պետք է, չնայած այդքան շատ էլ պետք չի, բայց պետք է էլի, քանդենք էլ ունենանք մեր մոտ, որպեսզի բան անենք, ժողովուրդ ջան, հեսա արդեն էս ենք քանդում ու վերջ, էս կողմի բանը պրծանք։ Հիմա մենք պետք է էլի էս բանի պատճառով, շնորհիվ ասում պատճառով, ու սենց խորը փոս էլ, տանում փոս, հանք ա տանում, արժի մի հատ իջնել, բայց շորտ, էսքան բան, երևի ասում եմ էսքան բան։ Всё, լավ, եկեք ուրեմն էլ անիմեջ չերկարացնենք, էս հողը վերցնենք, էդ լավ էս հողից կար, եկեք դες էստեղ վերցնենք, դնենք, ուրա, էստեղ, ու էստեղ, всё, ժողովուրդ, որ կարողանանք բարձրանանք։ Ֆակելերը քիչ եմ քանդում, որովհետև մեր մոտ լիքը ածուխ կա, մեզ համար կսարքենք էլի մեր համար ածուխ։ Մի խոսքով, կամ էլ արժի ճանապարհից մի քանի հատ էլ ածուխ քանդել, էս աստուծ արժի էսքան քանդել, լավ ա մեզ լրիվ բոլա, ժողովուրդ ջան, всё, դե, ուրեմն, դուք անպայման բաժանորդագրում եք, որպեսզի բաց չթողնեք ձեր գցած վիդեոները, ժողովուրդ, ձեր գցած վիդեոները։ Լավ, մի խոսքով, ժողովուրդ, եկեք կատակը մի կողմ, չնայած կատակը որն է, ձեր ալիքն էլ ա, նես որ դուք կարաք բաժանորդագրվեք ձեր ալիքին, ժողովուրդ, ձեր ալիքին դուք բաժանորդագրվում եք, պատկերացնում եք, ժողովուրդ։ Այնպես որ, ժողովուրդ ջան, սպասում ձեր լայքերը, բաժանորդագրությանը և կոմենտներին և ինչու չէ, տարածեք էս ալիքը ձեր ընկերներին, որպեսզի նրանք էլ բաժանորդագրվեն, լայքեր դնեն, որպեսզի շուտ հասնենք 300 հետևորդ, հետո 400, հետո ինչու չէ 500, 600, 700, 800, տենց հետո 1000 հասնենք, լիքը հետաքրքիր ավելի բաներ կանենք, ժողովուրդ ջան, ավելի հետաքրքիր փորձենք լավ խաղեր կխաղանք, չգիտեմ, արժի, թե չարժի, ամեն դեպս դուք լայք է դրեք, բաժանորդագրեք, որպեսզի ես հասկանամ, որ դուք գոնե համ դնում եք լայքեր, համ բաժանորդագրությունը, ու տենց էլ ժողովուրդ, էսքան բան է, ես ձեզ ուզում էսքանով ասեի, չգիտեմ, դուք էդքան արեցիք, թե չէ, ամեն դեպս շնորհակալություն, եթե արել եք իհարկե, եթե չարեցիք, շնորհակալություն։ Էս ճիշտ եմ, չէ, իհարկե սխալ եմ գնում։ Ես դե ինչպես միշտ սխալ եմ գնում, կամ բլոկն եմ սխալ դնում, կամ ես եմ սխալ գնում, կամ էլ չգիտեմ, ժողովուրդ, հիմա եկեք միանգամից ածուխը սարքենք, ժողովուրդ ջան, ածուխը էս վերևն առնում, էս էստեղից վերցնում ենք 14 հատ, ժողովուրդ ջան, ստեից արագ սարքում ենք ֆակել, Всё, ժողովուրդ, ֆակելը պատրաստ է, ստեղ սենց դնում ենք էս ստեղ, էս էլ այստեղ, ու արդեն շարժվում ենք առաջ, տեսնենք էլ ինչ կա այս Minecraft-ում ընդհանրապես։ Ուրեմն էս պետք է այսօր մետ դնել հետ իրա տեղը, ու հիմա մտածենք, որ ուղղությամբ պիտի գնանք, ժողովուրդ, ստե կողմով կա, բայց շարժի չէ, իրենց արժի, իրենց շարժի սպանել, որովհետև ես չեմ սովածանում, ես նենց ռեժիմի ունեմ, որ դրա պես չեմ սովածանալու, էլի, հանգիստ կարող կլինենք այդ հարցով, սոված չենք լինի, հանգիստ կկարողանանք գոյատևենք իրար հետ, ժողովուրդ ջան։ Ես ինչու չգիտես քի, սենց տեղ էլի հայտնվեցի, սենց մուգ տեղ, որը դուք գիտեք, ես չեմ սիրում, ու իմ հետ անցել եք այդքան ճանապարհ, որ անցնենք էլի նույն տեղը հայտնվենք, ես այդ չեմ հասկանում ինչի պատճառով է, բայց համենայն դեպս ժողովուրդ, էս ոնց որ հետ ենք ուզում գնանք, ժողովուրդ, չէ, չգիտեմ, ժողովուրդ, ճիշտ ասած չեմ հիշում, որ ճանապարհով ենք մենք հետ գնացել են անկի կողմերը, բայց համենայն դեպս ուղիղ տարածք, այստեղ արդեն հնարավոր է գյուղ գտնենք, այսօր ձեզ հենց է կախված, եթե լայք դնեք, բաժանեք, գյուղ էլ կգտնենք, ամեն ինչ կգտնենք, այնպես որ ձեզ հենց է կախված, ոչխար պետք չի, կառավարդ ունենք, ժողովուրդ ջան, բայց իհարկե առանց դվորչեսկի չնես, միայն ասացնել ենք առանց դվորչեսկի արե, բայց ժողովուրդ ջան, ամենայն դեպս դրեք լայքեր, բաժանեք ալիքին, շուտ հասնենք 300 բաժանորդ։ Լավը չմեռա, ժողովուրդ, տեսաք ինչի սպրծա։ Չէ, դուք տեսաք։ Լայքեք, ես գիտեք ինչ անենք, ժողովուրդ, քանի մենք ստեղ ենք, կանենք էս տեղը լավ ուսումնասիրենք, ժողովուրդ։ Արժի չէ, եկեք էսի փակենք հələ որ, թող լիշնի, ֆակելը մեր մոտ պահենք, ֆակելը հեսա մեր մոտ ենք պահում, էս կյանքերը շատ քիչ է, բայց լավ։ Գիտեք, եկեք ինչ անենք, վես ունենք, հա, վես ունենք, գիտեք, եկեք ինչ անենք, քանի մենք ստեղ ենք, եկեք գիտեք ինչ անենք։ Այ, լավայի մեջ եմ, լավայի մեջ եմ, լավա չմեռա։ Հու, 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 ինձ պետք չի մեռնել։ Հիմա արեք մի հատ եկեք սենց բան սարքենք, ժողովուրդ ջան։ Այ սենց մեռնեմ, ժողովուրդ։ Շորտ, էդ մեզ պետք չէ, որ ես մեռնեմ։ Այսքան ճանապարհ ենք անցել, որ մեռնենք, ժողովուրդ, ինչի հիմար։ Սելա փրկվանք։ Հիմա մեզ պետք է այս ածուխը դնել այ այստեղ։ Չէ, սկզբից այս դնենք այստեղ։ Հետո նոր այս ածուխը ու այս բանը։ Ու մենք արդեն արժի իջնել այստեղ ու ուսումնասիրել, էս էլ եկեք մենք մեզ վերցնենք մեր ձեռքը ու շարժվենք առաջ, տեսնենք էս լավան խի չի իջնում ընդհանրապես ներքևներ ու այդ, չգիտեմ ինչից է, բայց ամենայն դեպս սենց անցնում ենք առաջ, չգիտեմ ճիշտն ասած հիմա սենց ուր եմ գնալու, բայց չգիտեմ հիմա երկաթ եմ տեսնում ստեղ, որպես շատ կուզեմ ստենց մի հատ բան ալմազ մալմազ ճարեմ, շատ լավ կլինի, երկաթ կտամ, դե արդեն ունենք մեր ձեռքն է նույնիսկ, բայց մի բան ստեղ եղավ, չգիտես քի։ Լավ, եկեք թռնելով գնանք, այսպես թքած ինչ կլինի։ Շինես, ինչ է թքած, պետք չի մեռնել մենք։ Հիմա սենց ենք անում, ժողովուրդ։ Հիմա մենք ասում ենք այս կողմերքով ու փորձենք, տեսնենք ինչ կա այստեղ ու նու ոչ մի բան չկա, ընդհանրապես սենց քարքարոտ տեղ էր, որը շատ անիմաստ է, կանք ասենք ստեղ։ Չէ, Աստված, լուրջ եմ ասում, Աստված ալմազ է, բայց ցավոք սրտի ոչ մի հատ ալմազը չկա։ Լավ, ժողովուրդ, ես մի հատ ստոպ տամ, տեսնեմ ինչ եմ անում, կարողանում եմ ճարեմ թե չէ, ու նոր մեր ժողովուրդ, ես էլ էս կողմով էլ իրականում սենց հետ գնացի ու էլի սենց եկա ստեղ հասա ու հիմա ես իրականում ստեղ չեմ էլ մտել նույնիսկ, չեմ հասկացել ինչ կա ստեղ, բայց հիմա մենք կմտնենք էլ ստեղ կջուկենք ինչ կա ու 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 էս ինչ է ստեղ կատարվում։ Ալմաս։ Շուրտ, էստեղ արագ սենց ենք անում, շուրտ, որ չմոռանանք։ Ես վազում եմ արագ պեչկայի մոտ, շուրտ, արագ պեչկայի մոտ եմ վազում, շուրտ, տեսաք ինչ է կատարվում ստե։ Շուրտ, չէ, դուք տեսաք ստե ինչ է կատարվում։ Ուրա պեչկան, էս բանի շնորհիվ գնանք հələ։ Շուրտ ջան։ Ալմաս եմ գտել, նոր չգիտի ինչ ունի մը։ ալմազներով։ Մի րոպե, ճիշտ եմ գնում։ Չեմ, սխալ եմ գնում, ժողովուրդ։ Մեզ պետք է հետ գնալ ստուց։ Հիշենք էս տեղը, ժողովուրդ։ Շատ շատ պետքական լավ բան եկավ, ժողովուրդ, հենց հիմա հենց նոր։ Հիմա մենք պետք է ֆակելը ստե դնենք ու հիմա ջոկենք, որ ուղղությամբ ենք մենք ընդհանրապես եկել այստեղ ու ոչ մի բան չեմ ջոկում ստե։ Այս աստուց եմ եկել, ուստուց, ուստուց, հեսա, հեսա լավ հիշեցինք։ Արժի մի հատ քնել այստեղ, ժողովուրդ, դե լավ, ժողովուրդ, ես արագ մի հատ քնեմ, վեր կենում, ես սկսեմ։ Ժողովուրդ, ես արդեն իսկ վեր կացա, արդեն արթնացա ու լավա չեմ մոռացել այդ տեղը, արագ ես ստես ինչքան վերցրել, ինչքան կա, այդքան հավաքում ենք, ժողովուրդ, արագացնում ենք ու ստես սարքում ենք արագ երկաթե բան, շուրջ շատ լավ է, լավ բախտ ունենք մենք։ Շուրջ արագ սենց վազում ենք, այն որ ոչ մի բան ամեն ինչ թողնում ենք ու վազում ենք այդ ալմազների հետևից։ Թքած ինչ կլինի, կլինի, ժողովուրդ։ Ես մա վազում եմ արագ այդ ալմազների հետևից, այդ ալմազը չեմ կարող ուղղակի տես թողամ ու գնամ ուրիշ տեղ, չգիտեմ, շուրջ լավ է, չենք շատ, չենք էլ հեռացել, հեռու էլ չի այդքան, ինչքան են վարկները, հեսա, արագ սրանք քանդում ենք, ժողովուրդ, շան, չոն, էս ինչ լավ է, ժողովուրդ, իզում, ասում եմ, իզումրուդ, ալմազ գտանք, ժողովուրդ, էս ինչ լավ է, էս ինչ լավ, էս ինչ լավ բան եկավ հենց նոր, ժողովուրդ, չէ դուք տեսաք, 6 հատ ալմազ ունեցանք, 6 հատ։ Շատ լավ է, շատ-շատ լավ է, ֆակելներս էս կթողանք ու արագ վազում ենք, էս հանքից դուրս ենք գալիս, որովհետև պետք չէ էս հանքում լինենք, մեզ ինձ ոցի ուժմար չպիտի լինի ստե, չնայած մենք էլ հետ չենք գալու ստե, որտեղ սաղ ալմազներ երևի մենք վերցրինք, սենց հանքերում շատ-շատ քիչ է ալում սենց բաները, հատկապես իզումրուդ ալմազները, ստեղ ժողովուրդ եկեք էս էլ այսենց վերցնենք ու այսենց անենք, այսենց ստե դնենք էս էլ, այսենց անենք ու вообще գիտեք, եկեք էս քանդենք այստից, հետո էլ էս ենք քանդում այստուց, վազել են էս ենք այստուց քանդում, ժողովուրդ ջան, ջան, ուղղակի էս ինչ լավ բան եղավ, սենց բան ես չէի սպասում, որ ստե կլներ, ջան, вообще կանա գիտեք ինչ անենք, էս վերցնենք այստուց, գցենք այստեղ, էս, չգիտեմ, սես որն է ավելորդ էլ, այ գիտեք ինչն է ավելորդ այստեղից, այ էս, թող գնա вообще։ Всё, ժողովուրդ, տեսեք ինչ լավ բան եղավ հենց նոր, ժողովուրդ։ Մենք ոնց ենք, աչինս մենք ստեց երկաթե բան ունենք, կկարողանանք հանգիստ դուրս գանք ստեղից։ Всё, ժողովուրդ, ուղղակի դուք տես բան չէիք սպասի, չէ, որ սենց բան կլներ սենց։ Չգիտեմ, ես շատ ուրախացա, որ սենց բան տեսա, բայց լավ։ Всё, ժողովուրդ, գիտեք հիմա ինչ արժի անել, ուղղակի այս վիդեոն արժի հիմա վերջացնել։ Հա, ժողովուրդ, գիտեմ, հիմա դուք ուզում եք չվերջացնեմ, չէ՞։ Դուք ուզեք, չէ, որ տես բան չլիներ։ Հա, всё, բախտը բերեց։ Вообще, ես արժի ստուց գցել այստեղ ու տեսեք, ալմազ, ալմազ։ Լավ դե, ժողովուրդ, հիմա գիտեմ, այսօրվա վիդեոն շատ լավ էլ կարճ եղավ, բայց ոչինչ, ժողովուրդ, ամենայն դեպս դուք դրեք լայքերը, բաժանեք ալիքին, ասենք 10 լայք և ասենք 280 բաժանորդ, որպեսզի շուտ հասնենք 300 բաժանորդի։ Դե ինչ, կսպասեմ լայքերին և բաժանորդագրությանը և իհարկե ձեր գրած մեկնաբանություններին, այսինքն կոմենտ գրածներին, մի խոսքով, լավ դե, դե ինչ, ձեր հետ է Դավիթ Ջեյմս 15-ը, բոլորին հաջողություն։